Պարապացեք, այդ աղմուկը ոչ ինձ ա պետք, ոչ ձեզ։ Պստոն, այնտեղ չէ՞, լավ, հասկացա։ Բայց պետք էր այդ հաչոցը։ Լավ, էլի որցում։ Կեր, հա։ Ասացի, այսքան հատված մի հատ մաքրեմ, որ էս ճստոլոներին էլ հեսա, հեսա։ Եկեք։ Եկեք էստեղ դուք կերեք Ավրորա։ Էս կողմ արի էլ ինչ կլինի։ Գնում հասնում ես եսին որտեղ։ Առ, նույնն ա, պստլոներ, եկեք դուք ձերը։ Հա, սիրունս, ով էր կասկածում, որ ձեր մոտ լրիվ դատարկած վիճակ ա լինելու։ Հիմա կավելացնեմ կերը, ամբողջ ամանը լիքը լցնում եմ, իսկ կատուները այդքան չեն ուտում, բայց չի մնում, չի մնում։ Իրենք ուտում են, դու սովար չես, դմբլով։ Լավ։ Հիմա եկեք, եկեք, դուք եկերեք, քանի չեն եկել, վերցրել ձեր կերն էլ։ Հասկացա։ Հաչալու իմաստը ո՞րն ա, եկեք, գնացինք ձեր մյուս պահոցները, որտեղ չեմ նկարի, որ չիմանան։ Եկ ասում էին, կեր չեք բերել, կեր չկար դիմացները։ Ասի կերել են։ Էն մյուս տեղը չգիտեմ։ Վայ, վայ, ոնց են սիրում Ավրորային։ Կերան է, խեղճին։ Մի փախավ խեղճ։ Եկեք, լավ։ Ի՞նչ ա։ Կերը թողեցիր, եկար։ Բիժու։ Բոլոր տեղերը կարևորը դուք գիտեք, Ավրորա։ Դե լավ մնացեք, սիրուններս, հաջողություն։ Որցուկ Ավրորա։ Հաջող։ Սիրուններս, դուք մնացեք ձեր տեղում, գիժա որցուկը, որ գնում ա այդպես հաչում ա, իհարկե ճանաչում են այստեղ ամեն դեպքում։ Ինքը տեսեք, այսքանից ավել չի էլ հաչում։ Ավրորան էլ ներսից։ Դուք չհաչաք, դուք խելոք եք, լավ։ Խելոք ես, նստել էիր։ Արի։ Ոնց ես, լավ ես, արի, արի։ Նիհարիկը անգամ չնկատեց ուտող կատվին։ Տեսեք, ինչքան սոված ու զբաղված էր։ Վայ, նիհարս։ Լավ, դե կեր, կարևորը չես էլ նեղացնում կատուներին։ Կեր փիսո դա քոնն ա։ Տես, անգամ ոչ մի բան չարեց, սովոր ա փիսիկներին։ Դե լավ, խելոք կերեք։ Կերեք, ջուրն էլ էստեղ։ Նոր մշակույթ ենք ձևավորում, մնացած բոլոր խնդիրները վերջացրել ենք, մի հատ ուղեղի դատարկը կա, հիմա էլ ամբողջ օրը կեր ա ուզում։ Ճանապարհներին, որտեղ տեսնում ա, որ գնում եմ կերակրելու, կեր ա ուզում։ Ես գիտեմ, դու ես ձագը, այնինչ դու ձագեր ունես։ Որտեղ ա ձագերդ։ Մի թիքա ես ախր է։ Իջեք, եկեք, եկեք։ Ձևուկ էլի ավերակ ա դարձրել, ջուրի ամանը չկա, էս ամանը հասել էր այն կողմ։ Մի խոսքով տեսնում եմ, որտեղից եմ գտնում ջրի աման։ Կեր սպիտակ, կեր սևուկ ջրի ամանը կա։ Էն մյուս վախկոտն էլ մնաց։ Բա արջուկը ուր ա, հաչանը վերևում են։ Հա, սպիտակ։ Լավ դե։ Դուք կերեք, ես մի հատ բարձրանամ, տեսնեմ էնտեղ են, ձայն տամ գամ, թե չէ մի հատ նորից չբարձրանամ տոպրակներով, տեսնեն ինձ, վազեն, նորից հետ բերեմ։ Էլ ասեմ ինչ հաչոցներ են։ Պուճուրներն են եկել վերևից, մի թողեք, մի թողեք գան էստեղ։ Կգան, կգնան, կկորեն։ Գնացեք։ Պուճուրներ, հետ անցեք մի հատ։ Էս ինչ սովորություն եք դարձրել, գալիս եք էս կողմերը։ Հետ գնացեք։ Հա, այսպես պուճուրները գալիս են, տեսեք, չգիտեմ, չեմ ուզում մոտիկանամ, որ մի հատ հետ գնա։ Հեն ա սևը։ Ասենք, ինչ ես եկել էստեղ, հա, Դմբլո։ Հետ անցի, արի տանեմ քեզ, անցկացնեմ հետ, ես գնում եմ, բժուկ։ Ասում է, արի խաղա հետս, ինքը իրա սևուկ փորիկը, ուշ, պառկում այս իրա սիրելի դիրքն է։ Դուք կերեք, ես իրենց կզբաղեցնեմ։ Հեսա այդտեղից ընկնելու ես։ Դու էլ եկար, բա մնաց սևուկը, որովհետև սևուկին նախորդ անգամ սպիտակը վրեն բարկացել էր։ Բայց եկեք ձեզ անցկացնեմ, տանեմ ձեր մոտ, լավ։ Մի եկեք էստեղ, լավ։ Տանգավորա, սիրուն ես։ Սիրուն ես, դե հետ գնա։ Չէ գալի, քուրիկա, ներիդ վերցրու, անցի հետ։ Փոքրիկ, ուզում ես անպայման մի հատ բարկանան քո վրա, որ դու էլ հասկանաս չի կարելի, հետ անցի։ Սևուկ։ Տես, սպիտակը բարկանում, ասում է, գնա քո տեղը։ Մենակ սպիտակ, խնդրում եմ, առանց ծեծել մեծելու։ Դե գնա, ես էլ եմ գնում։ Գնա ձեր տեղը։ Հələ արի։ Մի հատ դիմացդ նայի։ Այ այդպես եք անում, որ վնասվում եք։ Ա, հանգիստ, հանգիստ։ Արի դու այստեղ, ես քեզ այստեղ զգույշ պարանից։ Ես քեզ կեր կտամ։ Վախկոտի հետ ինչու եք եկել այստեղ նստել, իրար հետ ընկերություն եք անում։ Եկեք ձեզ երկուսիդ այստեղ կերակրեմ։ Արի, արի, լավ, մի կոտորի քեզ, Սևուկ։ Հասկացա, հասկացա։ Կեր, Սևուկ, աչքից դու շատ սոված ես։ Հա, բա, ձագուկի ձայնն էր, ջղայնացան վրեն։ Ես իրան ասում եմ, մի արի, ինքը գալիս է։ Հենա, երևի սպիտակը բարկացավ։ Գնա, գնա տար, սիրուն ես։ Գնա։ Սևուկ, ես ինչքան սոված ես դու։ Ասում եմ, ինչքան թաքուն գամ, հա, ես մի գժին տեսնեմ։ Անհնար է, ինքը ինձ է սպասում ամեն օր։ Ասում եմ, արի կուղեկցեմ, ոնց է, այն ընկեր վիրավորդ ոնց է, որ վերջերս դու էլ էիր սկսել հաչալ, հա, խեղճի վրա։ Ինչ ես փնտրում, գիժ։ Հանգիստ, մի գնա։ Չէ, պիտի գնա ձենը գլուխը գցի։ Գնացեք այն կողմը, կերեք։ Եղավ Նապո։ Հա, վիրավոր, քեզ կեր եմ լցրել այդտեղ, որ ուտես, սուս մնաս։ Հեսա կգամ տեսնեմ թաթիկը դնում ես։ Հա, ինչ ես հաչում, համբերի ասեցի։ Վերջ։ Եկեք, հանգիստ, հանգիստ թողեք, թող ուտեն։ Հիմա։ Արի տեսնեմ։ Հանգիստ հələ։ Տեսնեմ հաչում է։ Հաչում ես։ Հələ դիր ոտքդ գետնին, տեսնեմ կարողանում ես դնես։ Ահա։ Կարծես թե մի թեթև դնում է։ Այդ նշանակում է կոտրված չի լինի։ Կամ էլ ինձ եմ հույս տալի, չգիտեմ։ Այդ Նապոն չի թողնում, չէ՞։ Նապոն չի թողնում քեզ ուտես։ Հեսա ես Նապոյին կտանեմ, դու կգնաս կուտես։ Նապո արի։ Այստեղ նա կարևոր է, վերևը ուտում է, չեն խանգարի։ Դուք էլ այստեղ կերեք, վերջ։ Ինչ ա, Նապո, էլի եկար, ինչի ես էն վիրավորին դու նեղացնում այդպես։ Չի կարելի, չէ, նեղ կա։ Գիշ։ Դե լավ, դու էլ մի արի, ես գնում եմ։ Գալիս ես, ինչ անես։